Բարև ձեզ 24 TV-ի եթերում հարցազրույցն է, մեր հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանն է։ Պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք մեր տաղավարում։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Սիմոնյան, Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը օրերս ծավալուն հարցազրույց է տվել եւ անդրադարձել 2018-ի քաղաքական իրադարձություններին, խոսել 44-օրյա պատերազմի մասին եւ հարակից այլ թեմաների շուրջ։ Սկսենք նրա այն հայտարարությունից, որ 2018-ի քաղաքական վերադասավորումները նա համարում է հակաղարաբաղյան շարժում։ Ըստ ձեզ, որտեղից երրորդ նախագահին նման եզրակացություն։ Եկեք ընդհանուր մենք իրավիճակին էլ Հայաստանում փորձենք անդրադարձ կատարել ու փորձենք հասկանալ, թե մեր երկրում վերջի-վերջո ինչ է կատարում։ Այդտեղ եւ Սերժ Սարգսյանի հարցազրույցը եւ Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը եւ Նիկոլ Փաշինյանի բազմաթիվ լայվերը իրենք փորձում են ինչ-որ կոնկրետ խնդիրների են անդրադառնում, որոնք իրենց ներսում արդեն ինչ-որ հարաբերություններ պարզելու են նմանվել, բայց եկեք նայենք մի հատ իրավիճակում երկրում ինչ իրավիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը այս պայմանությամբ նախնական տվյալներով պաշտոնապես հաստատված կա 4500 զոհված քաղաքացի։ Դա այսինքն այն մարդկանց թիվն ու մանունները հայտնի է, ով ու մարմինները կամ գտնվում են փորձակնության փուլում կամ դեռ պետք է անցնեն ԴՆԹ-ի փորձակնություն։ Տարբեր տվյալներով կա մոտ 10000 վիրավոր։ Կա բաց սահման 520 կիլոմետր, չկան անցակետեր, չկան սահմանային դիտակետեր։ Բայց դա ամեն ինչը հետևանքն է 2020 թվականի Արցախյան պատերազմի։ Իսկ հիմա հարց, մնացած իրավիճ, մնացած բոլոր հարցերը մենք ամբողջապես տեսնում ենք։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունում քաղցկեղով հիվանդ քանի երեխա կա։ Իրենց հարցերով ով է զբաղվում։ Հայաստանի Հանրապետությունում անբուժելի հիվանդություն ունեցող քանի քաղաքացի կա։ Ովքեր է իրենց հարցերով փորձում զբաղվել, ինչ է կատարում պետությունը։ Այն քաղաքացիները, ովքեր ստացել են վիրավորում պատերազմի ընթացքում, ինչպես են կարողանում օգնություն ստանալ պետական մարմիններից։ Ինչպես է պետությունը վերաբերում իր քաղաքացիներին, ովքեր իրենց կյանքը չեն խնայել, իրենց առողջությունը չեն խնայել այս անգամ պաշտպանելու համար պետությունը։ Այս ամբողջ խնդիրները մենք ուզում փորձում ենք հասկանալ, սրան փորձում են լուծում տալ, թե իրար հետ հարաբերություններ են փորձում պարզել, թե ով է ճիշտ, ով է սխալ, ով է եւ այլ եւ այլ։ 2018 թվականի փոփոխությունների իմ համար պատճառներից մեկը նաեւն է, որ խնդիրներ լուծող չկար։ Եվ մարդիկ եկան իշխանության խոստանալով լուծել այդ խնդիրները։ Այդ խնդիրները լուծելու փոխարեն մենք ունենք ավելի բարձրացված իրավիճակ։ 2.4% մենք ասում ենք, որ ունենք ծայրահեղ աղքատ հասարակություն։ Բայց դա 2.4% թիվ է, որ կարող է ինչ-որ մեկին ինչ-որ մի բան ասում, բայց չի ասում։ Իսկ ովքեր են այդ մարդիկ։ Այդ են մարդիկ են, ովքեր օրական 500 դրամից պակաս գումար են վաստակում։ 500 դրամ, այսինքն դա պետք է իրենց հերիքածին վճարեն այդ օրվա իրանց գումարած ամսական կտրվածքով մասնահատված կոմունալը, դրան պետք է իրանք ուտելիք գնել եւ հոգան մնացած իրենց կարիքները։ 500 դրամով հասարակություն ներսումից կարող է ասել օրական քանի ով կարող է հարց լուծել իր ընտանիքի համար։ Այսինքն այստեղ զուտ գոյապահպանական հարց է։ Իսկ այդ մարդկանց թիվը, եթե 2.4-ը բարձրացավ թվով նայեք, մոտ 60000։ Այսինքն 60-ից 70000-ն երբեմն նշում են նույնիսկ 100000 մարդ։ Դա ծայրահեղ աղքատն է։ Կան աղքատ մարդիկ, որոնք մի քիչ ավելի գոնե ուտելու հաց ունեն, հա, 30% եւ ավելի։ Կան մարդիկ, ովքեր աշխատում են, ինչ-որ բան վաստակում են, բայց խոշոր հաշվով միջազգային մասշտաբով, եթե մենք նայում ենք, իրանք էլ են աղքատ։ Մենք միջին խավել չունենք։ Այսինքն կան մարդիկ, ովքեր աշխատում են, երկու տեղ են աշխատում, երեք տեղ են աշխատում ու փորձում են այդ ամեն ինչը համակարգել ու մենք ունենում ենք այս, որ պետք է ունենանք այսա ոդկի կանգնող միջին խավ եւ այլ եւ այլ, եւ գալիս է պանդեմիա, գալիս է դրանից հետո պատերազմ եւ արդյունքը մենք տեսնում ենք, որ որևէս մեկը չի փորձում անգամ այս խնդիրները լուծել։ Իսկ ինչից է խոսում կառավարությունը։ Ինչոր տնտեսական աճից, հրաշքներից, ինչ-որ զարգացման պլաններից, այն պարագայում, եթե այս պայդրությամբ կառավարությունն ուներ կոնկրետ մի խնդիր, վերականգնել գոնե այն ինչ-որ եղել։ Այսինքն գոնե վերականգնում պետք է իրականացնել, որովհետև եթե դու զարգացում ես ուզում ապահովել, զարգացման համար դու պետք է ունենաս հարթակ, որտեղից կարող ես գնալ առաջ։ Իսկ հիմա ինչ է կատարվում, ով է զբաղվում այդ մարդկանց հարցերով։ Ինչու Հայաստանի Հանրապետությունում, որտեղ կա 29 միլիոն բնակիչ այս վիճակագրական ծառայության, դա այսքան քաղցկեղով հիվանդ մարդ, որտեղից է դա առաջացել։ Քաղցկեղով առաջի տեղը Լոռու մարզի Ալավերդու նախկին շրջանն է։ Ինչու համար այդպես, որովհետեւ ես մեկը հետ ազոտությունն արել է, հասկանալու համար ինչու է անոմալ ձևի թվերը բարձր այստեղ, որն է պատճառը,
որովհետև եթե թվերը բարձր են հիմա, դա նշանակում է, թե հետազոտություն չես արել, պատճառները չես անել, խնդիրը մնալու է։ Սրանք գլոբալ հարցեր են իրականում, շրջակա միջավայրի հետ կապված հարցեր, ավելի գլոբալ եկեք նայեք։ Հայաստանի Հանրապետությունում 90-ական թվականների սկզբին, երբ մինչև անկախությունը 30-33% անտառային ծածկույթ կար։ Այժմ 13-11% է գնահատվում ծածկույթը։ Այն պարագայում, եթե օրինակ Ֆրանսիայում 1800-ական թվականներին կար ընդամենը 13% ծածկույթ անտառային, 2020 թվականի 2019 թվականի դրությամբ արդեն դարձել է 31%։ Սրանք հարցեր են, որոնք ապագային են, ապագան ունենալու համար այս հարցերը պետք է լուծել այսօր։ Որովհետև եթե այս հարցերը այսօր չլուծվեցին, մենք մեր որպես երկիր, որպես ազգ ապագա չենք ունենալ, այլ չեմ ասում որպես պետություն։ Այսօր պետության առջև կանգնած այնքան խնդիրներ կան, որ ես ուզում եմ հասկանամ, թե լավ ինչու, ինչ են մտածում այն մարդիկ, ովքեր որոշումներ կայացնելու հնարավորություն ունեն այս պետություն։ Մարդիկ, ովքեր իշխանության են, մարդիկ, ովքեր եղել են իշխանության ու կարող են ինչ-որ մի բան էլի փոխել։ Հարցը մնում է բաց, որևիցե մեկը չի զբաղվում, որևիցե մեկը չի զբաղվել, և հարցը այն է, որ մարդիկ ավելի շատ զբաղված են, չգիտեմ, ջրի վրա գրագրությունով։ Դուք 2018-ին վստահ եմ, որ տեսել եք ինչ է կատարվում Երևանի փողոցում, Հայաստանի Հանրապետությունում առհասարակ։ Հիմա Հանրապետության երրորդ նախագահը նման ազդակ է հնչեցնում, նա առաջնային մանդատ ունեցող մարդկանցից է, ուղղակի անտեսել և մի կողմ քաշվել, չմեկնաբանել, թե ինչու է նման վտանգ տեսնում, դա էլ այսպես ասած ճիշտ չէ։ Հիմա այդ վտանգավորությունը ինչով է բացատրվում։ Դուք տեսել եք հակաղարաբաղյան շարժման տարեր, միտումներ, երևույթներ, կամ հիմա հետ հայաց գցելով գուցե տրամաբանություն եք տեսնում Սերժ Սարգսյանի ասացի մեջ։ Հետ հայաց գցելով կարող ենք ամեն ինչի տակել բացատրել, որովհետև այստեղ փաստերի քանակը իրականում շատ ավելի քիչ է, քան մենք ենթադրում ենք, որովհետև այն, ինչ որ ասում է Սերժ Սարգսյանը, դա իր անձնական կարծիքն է եւ ենթադրությունն է։ Եկեք գնանք հետեւյալ ճանապարհով։ Ես միշտ առաջնորդում եմ, մենք պետք է ունենանք փաստեր առաջնային, որոնցով պետք է առաջնորդես, որ ինչպես ասում են, հա, դու պետք է ունենաս փաստ, որի հիմա վրա կկառուցես տեսություն, որովհետև եթե դու տեսություն սկզբից ունեցար, հետո սկսում ես փաստել հարմարացնել։ 44-օրյա պատերազմը կարծես ամենակարևոր փաստն էր դրա ասացի։ Դրա համար տեսեք, որովհետեւ մենք ունենանք անկանխակալ պատասխան, հա, ինչի, որովհետև ես չեմ սիրում, որովհետև անկանխակալ պատասխանը դա ինչ է նշանակում, դա ընդհանուր մեկ միասնական պատասխանը նաև ապագային ուղված։ Պատկերացեք, եթե իրականություն դառնա Լուսավոր Հայաստանը առաջարկած պարիտետային հանձնաժողովը։ Ես համոզված եմ, որ այն տեղեկությունները, որ հավաքվել այդ հանձնաժողովում, ապագայում հսկայակածավալ ուսումնասիրությունների եւ խնդիրների ու սխալները չկրկնելու հիմք կծառայի։ Այժմ այդ հանձնաժողովը չկա, բայց ես հույս ունեմ, որ ապագայում այն կստեղծվի, եւ ինչքան շուտ, այնքան լավ, եւ այդ հանձնաժողովի ստեղծումը կարող է բերել նրան, որ այ այդ ձեր ասած խնդիրները, այ ասած փաստերը եւ այլ եւ այլ կարող են լինել, եւ փաստերի հիման վրա կատարված եզրակացությունը լրիվ ուրիշ արժեք կունենա, քան թե անձնական եզրակացություն։ Ես հիմա կարող եմ անձնական ենթադրություններ ասել։ Ո՞վ պետք է դասեր քաղաքի իշխանությունը։ Ոչ, ես խոսքը գնում եմ մեր պետության մասին։ Ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունը կունենա հարատև պետականություն, եւ հետագա բոլոր իշխանությունները, որոնք կլինեն այս իշխանության, այս պետությունում իշխանության ղեկին, կլինի 50 տարի, 100 տարի, 500 տարի հետո կկարողանան վերլուծել, հասկանալ այն սխալները, որ կատարվել են, եւ սխալները չկրկնելու արդյունքում պահպանել պետականությունը։ Հիմա վտանգ տեսնում եք պետականության մասով։ Իհարկե, այս պայդրության պետականության որպես պետության ինստիտուտներ աշխատողական հետ կապված մենք ունենք խնդիրներ։ Իրանք սինխրոն չեն աշխատում, այսինքն որոշակի մասնակի խնդիրներին վերաբերյալ լուծումներ տալիս են, մի մասը չեն կարողանում, այսինքն հատվածաբար են աշխատում։ Մենք պետք է հետ վերադառնանք այնպիսի համակարգի, որը հնարավորություն կտա ամբողջ համակարգը աշխատել։ Այսինքն դա նման մոտարպես պետություն նման է ատանանիների ու մեքենայի, որտեղ մի մասը աշխատում է համակարգի, մի մասը չի աշխատում, հա, համակարգը մի կերպ կարողանում է իրեն գոյատևել, ինչ-որ խնդիրներ լուծել, բայց ամբողջովին չի կարողանում վերականգնվել։ Ու վերականգնելու համար պետք է վերագործարկել բոլոր այն համակարգերը, ենթա համակարգերը, որոնք այն պետության ներսում։ Իսկ այդ ենթա համակարգերն են հասար օրինակ առաջին հերթին պետության ֆունկցիան վերցնել կառավարչական շատ ոլորտներում։ Այսինքն շատ տեղերում պետությունը պետք է վերականգնի իր հեղինակությունը։ Մարդկանց հետ շփումներում, օրինակ հասարակ բան է պատկերացրել, բայց մարդը, որ գնացել է պատերազմ, վիրավորում է ստացել, վերադարձել է իր հայրենի քաղաք ու փորձում է օգնություն ստանալ, բախվում է անհասկացողության ինչ-որ պատի, հա, անհանդուրժողականության ինչ-որ պատի։ Մարդ չի կարողանում հասկանալ, ինչպես իր խնդիրները լուծի, ինչպես օգտվի, օրինակ, սոցիալական աջակցությունից, ինչպես հաշմանդամության կարգ ստանա։ Նախկինում մարդը հաշմանդամ չի եղել։
Մարդը նորմալ աշխատել է կարողացել անել, հիմա չունի աշխատունակություն։ Կորցել է այդ աշխատունակության վերավորման արդյունքում։ Ինչ անի այս քաղաքացին, ինչպես ում դիմի, ո՞նց դիմի։ Հիմա հարց, պետությունը պետք է այդ մարդկանց գնա գտնի, աջակցի, թե այդ մարդիկ պետք է դռնե դուր գնան, գնան ասենք հոսքի օրինակ սոցիալական ապահովության աշխատանքի նախարարությունից գնան առողջապահության նախարարություն, առողջապահության նախարարությունից պաշտպանության նախարարություն, այդտեղից գնան էլ սոցիալ նախարարություն, այսպես շրջանը անընդհատ փակվի։ Որովհետև այսինքն հենց այնտեղ մի փաստաթուղթ չկա, այնտեղ երկրորդ մուտքի փաստաթուղթը չկա, այնտեղ երրորդը չկա, այս ցիկլը մարդիկ այսինքն ինչ է լինում, ինչ ոմի պահի մարդին ինչ անելու կամ հոգնելու է, կամ համբերության բաժակը լցվելու ինքը կատարելու է ոչ իրավաչափ գործողություններ, կամ լինելու ավելի վատ հետևանքներ, օրինակ առողջությանը ավելի անդառնալի վնաս է հասցնելու։ Ինչ անել, ինչպես լուծել այս հարցը։ Դա հնարավոր է լուծել, ես հավոսած եմ, որ հնարավոր է։ Այսօր փոփոխություններ են կատարում սոցիալական ծառայության ոլորտում, ԲՍՓ-ներ կոչվածը փորձում են վերակազմավորել եւ մեկ ընդհանուր հանձնաժողովներ ստեղծել։ Ինչ է ստացվում, որ մարդիկ, ովքեր այս պայծառությամբ ներառված են այդ ծառայությամբ, քանի որ չգիտեն իրենց ապագան ինչպես է լինելու, մնալու են համակարգում թե չէ, մատերի արանքով են նայում ընդհանուր աշխատանքին։ Այսինքն մոտեցումը մինչև պարզ չլինի, հստակ չլինի իրենք աշխատելու են թե չէ, այդպես է լինելու։ Մի մասը նույնիսկ արդեն խաչը քաշել աշխատանքի վրա, սպասում են մինչև երբ կլինի իր հրամանը կգնա եւ այդ մարդու վերաբերմունքը ինչպիսին է։ Շատ միջանկյալ, շատ անորոշ եւ որևիցե դեպքում չի կարողանում քաղաքացու խնդրին լուծում տալ։ Իսկ իրականում քաղաքացու խնդրին կարելի է շատ հեշտ լուծում տալ, ուղղակի բացատրելով այն իրավական գործընթացները, որոնք կան։ Բայց մարդիկ դա էլ չեն բացատրում, արհամարական վերաբերմունք են ցույց տալիս։ Եվ հիմա քաղաքացին, որն առնչվել է պետական հիմնարկի հետ, այդ մակարդակում ինչ կմտածի, ինչ կարծեք ձևավորի պետության մասին։ Ինչպես է վերաբերվելու։ Վաղը մյուս օրը, եթե աստված չանի, այդ ձևի իրավիճակ լինի, նորից պետությանը պաշտպանող անհրաժեշտություն լինի, ինչ է ասել իր զավակին այդ ծնողը։ Չի պատմելու ինչպես վերաբերվեց պետությունը իր հետ, երբ ինքը պատերազմից վիրավոր վերադարձավ հետ։ Ինչ է ու զավակ ինչ հետևություններ է անելու։ Ախր միակողմանի չի, հասկացեք, պետությունը, ես հասկանում եմ, որ պետությունը պետք է կարողանալ քաղաքացիների մասին հոգ տանել, մի պարզ պատճառով քաղաքացին էլ կարողանա պետության մասին հոգ տանել։ Պետությունն ու քաղաքացին իրարից անջատ չեն ապրում, բայց այսօր արհեստական ջրբաժան է ստեղծել պետական ապարատի, պետական աշխատողների եւ քաղաքացիների միջեւ։ Ո՞վ է ստեղծողը։ Իշխանությունը, որովհետեւ այդ օրինակը, այսինքն աշխատանքը, ձևը եւ այլ եւ այլ, այդ մարդկանց միավորողը իշխանությունն է։ Այսինքն սոցին ձև, որ իշխանությունն է, այսինքն ինչ է նշանակում, դա քաղաքացիներն, որոնք գնացել են աշխատելու պետության համար։ Կապը քաղաքացիների հետ իրենք պետք է պահեն։ Իսկ այս իշխանությունը մենք այնքան կապ ունենք, որ չափել ենք հասարակական տրամադրությունները, տաքսիներում շփվել ենք, բակերում շփվել ենք, հասկացել ենք, որ արտահերտ ընտրություններ պետք չեն։ Հիմա դուք հակառակ ընդդումն եք անում։ Այսօր սոցիալական գալոպի եթե չեմ սխալվում, հա, հարցումներ են հրապարակվում, որտեղ մոտավորապես 58% պնդում են, որ պետք է լինի, պետք է արտահերտ ընտրություն, այսինքն ես կամ ձեւ դրական են արտահայտվել հանուն այս առնակ սոցիալական հարցում է, սոցիալական դիրքորոշման պարզաբանումը։ Տաքսիստների հետ քննարկումը, բակերում քննարկումները, հատվածային քննարկումներ են կոնկրետ անձի հետ։ Չունես մեթոդիկա, չունես գիտական մոտեցում, չունես վիճակագրություն, ո՞նց ես կարողանում պարզել այդ մարդը քո դեմքին դա ասեց, ընդհանրելով որ դու իշխանության ներկայացուցիչ որ չէ կուզում։ Լավ, ըստ ձեզ ինչու են խոսում արտահերտ ընտրություններից։ Ես չեմ կարող ասել արտահերտ ընտրություններից ինչու են խոսափում, որովհետև իմ կարծիքով այս պայծառությամբ համակարգային ճգնաժամից դուրս գալու եզրը, ելքը դա արտահերտ ընտրություններն է։ Արտահերտ ընտրությունը պետք է որպեսզի կարողանանք մենք ֆիքսել նոր իրողությունները, որպեսզի պետական մարմինները ստանան նոր լեգիտիմության աստիճան, որտեղ նախորդ լեգիտիմության աստիճանը որն ուներ իշխանությունները, չեն կարողանում իրենք հարց լուծել։ Ինչու՞, որտեղ մի մակարդակում ստացել են որոշակի լիազորություններ կատարելու համար այս աստիճան լեգիտիմություն, այսօր ունեն այսքան հնարավորություն չունեն վերականգնելու։ Իրենց քայլերից է, իրենց քայլերն է պատճառը, որ այս խնդիրն են իրանք բախվել։ Պարոն Սիմոնյան, խոսում եք պետությունից, պետականությունից, Սերժ Սարգսյան իր հարցազրույցում նշում է, որ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը պատերազմի օրերին չի ընդունել Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահներին, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Սա պետության պետականության մասին ձեզ ինչ է հուշում։ Հուշում եմ մի բան, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ձևավորի ինստիտուցիոնալ հիշողություն։ Դա ինչ է նշանակում։ Կապ չունի, եթե ես երկրի նախագահն եմ, չեմ սիրում նախորդ նախագահներին, որոնց հետ կապ չունեմ։ Ինչ որ դեղերում նույնիսկ համարում եմ իրենց մեղավոր, ինչ որ կարող է, հա, մարդ են, կարող է այդպեսի բան լինել, բայց դա ինչ պետք է խանգարի հրատապ պետության համար օրհասական պահերին ներգրավել այդ մարդկանց, օգտագործել իրենց խելքը եւ հմտությունները այս իրավիճակից ելք գտնելու համար։ Որովհետեւ ունելի մտածում եք համարում։ Այսինքն ինստիտուցիոնալ հիշողության բացակայության մասին է այս գործողությունը վկայում։
Այսինքն իր մարդիկ փորձում են զրոյից կառուցել ինչ որ մի պետություն մոռանալով 30 տարվա փորձը։ Այդպես չի լինում։ Չի լինի տաբուլա ռասայից ինչքան դու փորձես սկսես, չես կարող սկսել։ Չես կարող, որովհետև դու ունես իրականություն, այդպես մոտավորապես նույնն է, դու մոռանաս քո 5000 տարվա պատմություն ու ասենք սկսես փորձես զրոյից, կարող ես։ Չէ, չես կարող, որովհետև դու դրա կարող ես, դու դրա product-ն ես, հա, այսինքն այդ պատմության արդյունքն ես դու։ Եվ դու չես կարող դա մոռանալ, դա պետք է հաշվի առնել, չեմ ասում ապրել անցյալով, բայց չմոռանալ երբեք անցյալը, փորձել ապագան կիրառել։ Իսկ ես համոզված եմ, որ ժողովրդական առած օրինակ վերաբերում էր, որ ասում եմ, մի խելքը լավն է, երկուս ավելի լավ, մի հարցով էլ միգուցե իրենք օգնեին։ Հասկանում եք, այսինքն պատկերացեք, մի մոռացեք, որ առաջին նախագահը, երկրորդ նախագահը, երրորդ նախագահը ինչ որ հակասություններ ունեցել են, չէ՞։ Բայց ինչի այդ մարդիկ կարողացան իրար հետ հանդիպել, ինչու կարողացան իրենք հակասությունները մի կողմ դնել, իսկ գործող իշխանությունը չկարողացան։ Ո՞ն էր պատճառը։ Անձնական ամբիցիաները։ Ես էլ եմ այդպես մտածում։ Անձնական ամբիցիաները, որովհետև հակառակ պարագայում, եթե անձնական ամբիցիաները չեն, ուրեմն հանցավոր ամփոփությունն է կամ էլ հանցավոր դիտավորություն։ Պարոն Սիմոնյան, Սերժ Սարգսյանը խոսում է նաև ԱԹՍ-ներից, նշում է, որ իրենց իշխանությունը ուներ այդպիսի պլան, որ պետք է ձեռք բերվեին, անդրադարձը կատարում նաև Սու-30-ներին, որոնք ասում է չեն օգտագործվել եւ այլն։ Եվ նշում է, որ դրա փոխարեն այս իշխանությունը գնացել է ավելի մանիպուլատիվ եւ հասարակությանը շոյող, հա, բանակի համար շինարարական ճակերտերում ասած աշխատանքների։ Ինչ եք հասկանում, ինչ մուտք է դրեք այստեղ տեսնում։ Գնումների պետական պլանը, որը կատարում է Զենուժի կողմից, դրանք հիմնականում գաղտնի փաստաթղթերն ու ես չեմ տիրապետում այն ինֆորմացիային, այսինքն չեմ կարող ոչ հաստատել, ոչ հերքել երկրորդ նախագահի ասածը, որովհետև դրանք ռազմական եւ պետական գաղտնիքի մաս են կազմել։ Ինքը որպես մարդ, որ տիրապետում է այդ ռազմական գաղտնիքի, միգուցե ավելի լավ է հասկանում եւ տիրապետում։ Էլի եմ վերադառնում այն ձեր հարցին, որ ինչի պարիտետային հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտությունը, այսինքն նաեւ այս ձեւի հարցերը պետք է մենք կարողանանք քննարկել։ Հասկանում եք, մենք հիմա տեղ չունենք քննարկելու։ Վարչապետը նշում է, որ քրական գործեր են հարուցվել հազարից ավելի։ Իսկ այսօր պատմեցին մի դեպք, մարդը ինչ է եղել։ Վիրավորվել է դիրքերում, իրան ուղարկել են Ստեփանակերտի հոսպիտալ, տեղ չի եղել, ուղարկել են Գորիսի հոսպիտալ, այնտեղ տեղ չեն գտել, ուղարկել են Սիսիան, 11 հոգու մեկ գազել մեքենայի մեջ։ Այնտեղ չեն կարողացել որևիցե ձեւ փաստաթղթավորել, ուղղորդել են Երևանի բժշկական կենտրոն։ Եկել է մարդը, բուժումը ստացել է, դուրս է եկել նոյեմբերի 8-ին, պետք է արդեն հետ վերադառնա նոյեմբերի 10-ին լիներ դիրքերում, բայց համաձայնագիրը կնքվեց, զորքերի տեղաշարժը ինչքան գիտեմ կասեցվեց, մարդ ունի արձակուրդային թերթիկ, ու այսօր մարդուն դասալքության համար քրեական գործ են հարուցել։ Ինչի՞, որովհետև ինքը նոյեմբերի, ներողություն, հոկտեմբերի վերջին ինքը չի եղել դիրքերում, ինչի՞ չի եղել դիրքերում, որովհետև մարդը վիրավոր եղել է ճանապարհին դեպի Երևան։ Հիմա հարց, այդ մարդը քրական գործերից մեկն ընդհանրապես 1000-ից ավել, այսինքն որ վարչապետն ասում է 1000-ից ավել քրական գործ, ես ինչքանով համոզված լինեմ, որ 1000-ն էլ այդ ձևի դեպքեր չեն։ Թյուրիմացության արդյունք, որ 1000-ը ոչ մի բան չի տալու։ Դեպքերով փորձում են ընդհանուր քննիչ հանձնաժողովի աշխատանքները ստվերել կամ երկրորդ պլան մղել դրա ձևավորումը։ Տեսեք, մեզ պետք է մի հարթակ, մի պլատֆորմ կլինի քննիչ հանձնաժողով, կլինի փաստահավաք խումբ։ Մեզ պետք է մի ընդհանուր տեղ, որտեղ այս ինֆորմացիան մենք կարող ենք միտեղ հավաքել։ Հիմա պատկերացեք, եթե քրեական գործը ինքը քննվում է տարբեր քննիչների մոտ։ Դա եմ ասում, դուք ասենք ան քրեական գործեր, այլի մեր ինչին է պետք ստեղծել քննիչ հանձնաժողովը։ Որտեղ քրեական գործերը ամբողջ ձևով արդեն պատասխան չեն տալիս։ Քրեական գործերը չեն առնչվում այն քաղաքացիների դիմումներին, որտեղ քրեական, ասենք, հանցակազմ չկա, սակայն կա որոշակի խնդիր կազմակերպվածության հետ, պետական համակարգի գործունեության հետ, բանակի գործունեության հետ, հասկանում եք, այսինքն որպեսի գնահատական մենք կարողանանք տանք վերլուծական, օրինակ ես վերլուծաբան եմ, ուզում եմ հասկանալ, որտեղ է ունեցել խնդիրներ բանակը, տեղեկությունները, որտեղից պետք է ես հավաքեմ, օրինակ հրամանների տրման հետ կապված։ Ինչպեսին հրամաններ են տվել, ով է հրամանները տվել, ինչ ժամանակում են դրանք տրվել։ Հասկանում եմ, որ սա ընդհանուր տվյալներ են, որ կարող է քրեական գործ չդառնա, բայց հետագայում իմ բանակը կազմավորելու համար ինձ տվյալներ են վիճակագրական նաև հսկայական ահռելի քանակությամբ մետատվյալներ, որ հնարավորություն է տալիս բանակը նոր սկզբունքով կառուցելու։ Որպեսզի ես հասկանամ, որտեղ է սխալը եղել, որ ես հասկանամ, օրինակ հրամանը A կետից B կետ հասնելու համար ինչ ճանապարհներ անցել, ինչ ժամանակ է խլել, որպեսզի ես այդ ժամանակը կրճատեմ եւ այդ ճանապարհները կրճատեմ, որ ինձ հնարավորություն տա շատ հեշտ ու արդյունավետ օգտագործել։ Պարոն Սիմոնյան, դուք ասում եք, որ պարիտետային հանձնաժողովը օր առաջ պետք է ձևավորել։
Խորհրդարանի ձեր մյուս գործընկեր ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանը ասում է, որ այո, պետք է ձևավորել, բայց ոչ գործող իշխանության պայմաններում, նույնը նաև ասում են արտախորհրդարանական դաշտից։ Ինչու դուք, այսպես ասած, այդ մտքին չեք, որ գործող իշխանության պայմաններում չի կարելի ձևավորել նման հանձնաժողով։ Նախ առաջինը պայթեթային դա նշանակում է, որ մնացած ուժերը հավասարաչափ գոնե խորհրդարանական ուժերը եւ արտախորհրդարանական ուժերը ամեն մեկը իր համամասնության մեջ պետք է լինի հավասարաչափ ներկայացված։ Դա նշանակում է, որ իշխանությունը չի ունենալու գերակայություն հանձնաժողովում եւ հանձնաժողովը իրավասություն կունենա քննել բոլոր այն հարցերը, ինչը ցանկանում է։ Հետեւաբար տեղեկությունները, որ պետք է տրամադրեն պետական մարմինները, չեն կարող չտրամադրվել այդ հանձնաժողովին եւ իշխանությունների դերը ստեղ համարյա զրոյանում է, որտեղ վերջիվերջո հարցը որևէսի մեկը չի կարողանալու խոչընդոտել, օրինակ ձեզ որպես ՎԿ գործողությունների մարտունի քաղաքում կանչել եւ հարցակնել, փորձել հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել։ Ուղղակի հավաքել տեղեկություններ, որովհետև ձեզ չեն կարող կանչել մեղադրյալի կարգավիճակով, չեն կարող քրեական գործի ՎԿ-ի կարգավիճակով կանչել, բայց մեզ այդ տեղեկություններ տվող անձ կարող է լինել։ Հետևաբար կարող է դա լինել։ Իսկ ինչ վերաբերում է այս իշխանություններին սпасել իրենց հեռանալու նոր փաստահավաքում հայտարարել։ Տեսեք, հիշողությունները խոնանալու հատկություն ունեն։ Այսինքն մարդը մի բան հիշում է հիմա, շատ թարմ է իր հիշողությունները, եւ 10 տարի հետո պատկերացեք ինչքան են խոնացել այդ հիշողությունները, քանի տոկոսն է մնացել, 10-20%, թե ավելի քիչ է մնացել։ Կորցում է դրանց հավաստիությունը, որտեղ դետալականությունն է կորցում եւ հավաստիությունն է կորցում։ Մարդը չի կարողանում հիշել մանրամասները, սկսում է խառնել, հա։ Այսինքն մի բանը, երբ դու մասնակցին, որը 3 ամիս առաջ է դուրս եկել դիրքերից, սկսում ես հարցակնել, ինքը պատմում է ինչ է եղել, եւ այլ բանը, երբ հիմա պատկերացրեք, սկսում ես հարցեր տալ, օրինակ Արցախյան առաջին ազատամարտի մասնակիցներին, պատմությունները շատ տարբեր են, մի մասը առասպելներ են դարձել, մի մասը լեգենդներ են դարձել, ու այսինքն այս հարցը, որպեսի մենք կարողանանք ու որպեսի օրինակ առաջին ներողություն առաջին Արցախյան ազատամարտի մասին ավելի փաստական տվյալներ բերենք, շատ երկար պետք է աշխատենք, որպեսի կարողանանք ճշմարտության հատիկները զատել։ Իսկ հիմա այդ ճշմարտության հատիկները զատելու կարիք չկա, որովհետև ինֆորմացիան հենց առաջին ձեռքից է եւ շատ թարմ է եւ հնարավորություն կա այդ ամենը չփաստագրելու։ Հաստա, որպեսի կարողանանք շատ ավելի հեշտ այդ ինֆորմացիայի հետ աշխատել, բայց հետաձգելով մենք խնդիրներ ենք ունենալու։ Խորհրդանում այսօր լրագրողների հետ զրույցում իմ գայլախմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հայտարարեց, որ համանդրությունը թույլ չի տալիս ստեղծել այժմ պարիտետային հանձնաժողով, եւ ասաց, որ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոր Մանուկյանի հետ քննարկել են ազգային ժողովում քննի հանձնաժողով ստեղծելու տարբերակը։ Համանդրության մեջ ինչ խութեր կան, որ Տիկին Մակունցը ճիշտ ասած ես տեղյակ չեմ, բայց ես գիտեմ, որ պարոն Մարուկյանն աշխատում է օրենքի նախագծի վրա, որը թույլ կտա ստեղծել պարիտետային հանձնաժողով, իսկ համանդրության թե ինչ դրույթներ են իրենք մեկտաբանում, ես չեմ կարող ասել, որովհետև այս իշխանությունները ճկել է համանդրությունն այնպես, ինչպես իրեն հարմար է եղել։ Եթե նորից չնշանակում կրկին, հա, համանդրության մեջ նշված կամ օրենքներում, իրենք մեկտաբանում են այնպես, ինչպես ցանկանում են բարերը եւ մոտեցումները։ Այստեղ միգուցե նույն այդ բարախաղի հետ կարելի խնդիր ունենք, էլի փորձում են մեկնաբանել այնպես, ինչպես իրենց օգուտը, որպեսզի կարողանան մեր գործողությունները դեմն առնել։ Իսկ ինչ վերաբերում է քննիչ հանձնաժողովի ստեղծում ազգային ժողովի կազմում, այստեղ Բարգավաճ Հայաստանի դիրքորոշման հետ վերադառնալ, որտեղ այստեղ կստացվի, որ քննիչ հանձնաժողովը ստեղծում է միայն պաշտպանության հանձնաժողովի հենքի վրա, որի անդամները ավտոմատ դառնում են նոր ստեղծվող քննիչ հանձնաժողովի անդամ, եւ պաշտպանության հանձնաժողովի նախագահը դառնում է նոր քննիչ հանձնաժողովի նախագահ։ Այսինքն ինչ է ստացվում, իշխանություն ունի բացարձակ մեծամասնություն այստեղ, ունի նախագահ եւ ունի հարցեր վերլուծելու իր առաջնահերթությունները։ Եվ հիմա պատկերացրեք, դուք ունեք առաջնային ինֆորմացիա, որը շատ կարեւոր է հասկանալու համար խնդիրները պատերազմի հետ կապված 44 օրվա, բայց ինձ փոխանակ ձեզ կանչելու ինձ են կանչում։ Ժամանակ են ծախսում, հարցեր են տալիս ինձ, ոնց պատասխանները ես չունեմ, եւ փորձում են դնալ, կասեմ, որպես աշխատանք։ Եվ արդյունքը մենք կարող ենք ունենալ երկու տարբեր իրավիճակներ։ Պարիտետային հանձնաժողովի աշխատանքի արդյունքում մենք կարող ենք ունենալ հստակ, ֆիքսված փաստեր, որոնք անվիճելի են, եւ իշխանությունների ստեղծած հանձնաժողովի պարագայում մենք կարող ենք ունենալ միայն այն փաստերը, որոնք իրենք են հարմար գտնել ներառել։ Այսինքն այստեղ շատ պարզ է դառնում, որովհետեւ մի պարագայում իրենք մասնակցություն ունեն եւ հավասարակշռված է, մյուս պարագայում իրենք մեծամասնություն ունեն, իրենք են որոշումներ կայացնում։ Եվ լինելու է այն, ինչ որ եղավ վերջին 2.5 տարվա ընթացքում պետական կառավարման հետ։ Քաոս։ Շնորհակալ եմ զրույցի համար։
Հիշեցնեմ, որ 24 TV-ի հարցազրույց հաղորդման շրջանակներում զրուցում էինք Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանի հետ։ Կհանդիպենք։